Դերասանուհի Մարջան Ավետիսյանը վայելում է ընտանեկան ներդաշնակ կյանքը։ Դերասանուհին Ամերիկա բնակ ընտրյալի եւ ամուսնության թեման հաճախ չէ, որ շոշափում է հարցազրույցներում, սակայն չի խուսափում սոցցանցային էջերում նրա հետ ջերմ լուսանկարներ հրապարակել։ Այս անգամ Մարջանը Facebook-յան գրառմամբ շնորհավորել է սիրելիի ծննդյան տարեդարձը։ «Իմ աչքի լույս, ծնունդդ շնորհավոր»։ Դերասանուհին այս մակագրությամբ է հրապարակել նոր լուսանկարները։ Մեկնաբանություններում շնորհավորանք է գրել Զույգի Մտերիմներից երգչուհի Սոֆի Մխեյանը. «Ալեն ջան, ինչ լավ է, որ դու հայտնվեցիր ու կաս մեր սիրելի Մարջանի կյանքում. Սիրում եմ ձեզ անսահման, առողջ եղեք, սիրով ու միասին, լավ ընկերներով ու հարազատ մարդկանցով, մեզնով լի շրջապատված»։